Ազգային թատերական ստեղծագործական միավորումը, Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ ներկայացնում է. Վերջին տարիներին փառատոններն ակնհայտորեն առատացել են։ Դրանք կոչված են բավարարելու տարբեր ճաշակների, պատկերացումների ու սպասումների տեր հանդիսականների պահանջները։ Այս առումով մեր երկրի թատերական կյանքի համայնապատկերն առավելագույնս ամբողջական է ներկայացնում միշտ սպասված Թատրոն X հանրապետական փառատոնը։ Իսկ ինչպես ստեղծվեց փառատոնը։ Եկավ մի պահ, որ բոլորս կարիք ունենք իսկապես սիրողական զրույցներից, հարազատների ծափահարություններից անցնել բոլորովին նոր մակարդակի, կազմակերպել հրապարակային քննարկումներ, առավել ևս, որ դրա ավանդույթը կար նախկինում սովետական տարիներին, շատ ներկայացումներ հրապարակավ քննարկվում էին։ 2008 թվականին մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի մոտ էինք, առաջարկեց մի նոր ֆորմատի փառատոն կազմակերպել, որի մեջ ներգրավված լինի ոչ միայն զուտ մասնագիտական հասարակություն, այլ պարզապես հասարակության լայն հավերը։ Այո, ես փորձում եմ վերհիշեմ այդ օրը, երբ մենք քննարկում ենք թատերական ոլորտի խնդիրները և շատ երկար, բավական երկար ժամանակ և ի վերջո հանգեցինք այն եզրակացության, որ շատ կարևոր խնդիր է, թե ի վերջո որտեղ են մեր թատերական ծրագրերը քննարկում։ Այսինքն ինչու մի բան մեզանում ստեղծվում է, մարդիկ դիտում են և որևէ հարթակ չկա, որտեղ որ կարողանան մտքերը փոխանակում իրականացնեն, իրենց կարծիքը հայտնեն, իրենց դիտողությունները անեն և ընդհանրապես մրցակցեն այդ դաշտում։ Նախարարի աշխատասենյակում քննարկում էինք, թե ինչպես կոչել փառատոնը։ Շատ, այսպես ասած, այնքան էլ հետաքրքիր անուններ չէին գալիս, թատերական գարուն և այլն։ Հանկարծ որոշ դադարից հետո պարոն Բաբայանը ասաց X, Թատրոն X։ Այդպես էլ չեմ հասկանում ինչի X, բայց երևի այդ էլ թող մնա X, ես ինչ իմանամ։ Իսկով ասաց, որ պետք է անպայման հայտնի լինի։ X, որտեղ մենք ինքներս չգիտենք, թե կենթանի շփման մեջ հանդիսական թատրոն ներկայացման շփման արդյունքում ինչ է ստեղծվելու։ Առաջին փառատոնը տեղի է ունեցել 2008 թվականին, ընդգրկելով միայն թվով 8 մայրաքաղաքային թատերախմբեր։ Առաջին Թատրոն X-ը չէր կոչվում Թատրոն X, այլ կոչվում էր 2007 X թատերական շաբաթ։ Ինչու թատերական շաբաթ, որովհետև ընդգրկված էին 8 ներկայացում և 2007 X, որովհետև Թատրոն X-ի գաղափարը այն է, որ ներկայացվեն փառատոնի շրջանակներում նախորդ տարվա բեմադրած ներկայացումներ, այսինքն փառատոնը ինքնին կարծես թե ամփոփիչ ամբողջական քննարկում է։ Ես կարծում եմ, որ այդ 8 ներկայացումներ, որ կային փառատոնի մեջ, առաջին փառատոնի մեջ, մեկը մեկից շատ հետաքրքիր էր ու շատ տարբեր էին իրենց տեսակով ու բոլորը երևույթներ էին։ Թատրոն X փառատոնը իմ համար, իմ կյանքում դարձավ իմ ամենաառաջի փառատոնը, որովհետև փնտրում է տղամարդ ներկայացումը, որ ես բեմադրել եմ, հենց առաջին ներկայացումը, որ ես բեմադրել եմ, մասնակցեց այդ փառատոնին առաջի անգամ և ինքը իմ համար շատ առանձնահատուկ նշանակություն ունի և չնայած որ շատ ու շատ փառատոններ դրանից հետո եղան, բայց հենց 2008-ի Թատրոն X փառատոնը իմ հիշողության մեջ մի հատ լրիվ ուրիշ տեղ է գրավում, լինելով իմ համար ամենաառաջին։ Ներկայացված աշխատանքները հետագայում արժանացան միջազգային տարբեր փառատոնների մրցանակների ու դիպլոմների։
Հետագայում փառատոնն ընդլայնեց մասնակից թատերախմբերի քանակն ու աշխարհագրությունը, ներառելով բոլոր մարզային խմբերն ու Լեռնային Ղարաբաղի թատրոնները։ Մարզերում մի քիչ անմասն են մնում մեր պրոցեսներից մայրաքաղաքային, եւ հենց այդ իմաստով իհարկե շատ կարեւոր էր, որ X փառատոնը նաեւ ընդգրկեց մարզերը, ընդհանուր մինչև Լեռնային Ղարաբաղ, եւ բավականին հետաքրքիր արձագանքներ լսեցինք մարզերից։ Թատրոն X-ը թույլ տվեց մեզ դուրս գալ Հայաստանի բոլոր արվարձանները, տեսնել եւ հանդիսատեսին, տեսնել եւ հետաքրքիր բեմադրություններ, հասկանալ նրանց առօրյան, հասկանալ նրանց տեսանկյունները, ըստ երևույթին սա այն փաստն էր, այն կարևոր հանգամանքն էր, որը դուրս բերեց, ընդհանրապես դուրս մղեց մեր պատկերացումները, ներգրավելով ամբողջ Հայաստանի թատերական աշխարհը։ Ես որպես դերասանուհի եւ ռեժիսոր ասեմ, որ մի շատ կարևոր բաց կա, որը միշտ կարիքը զգացել եմ թատերագիտության, այդ ամեն ինչը պրոֆեսիոնալ մեկնաբանելու կարիքը։ Այս փառատոնը, ի տարբերություն երևի թե մնացած բոլորի, մեզ համար, հատկապես հայկական թատերական իրականության համար ամենակարևորն է երևի թե։ Ամենակարևորն է, որովհետեւ այստեղ ոչ թե մարդիկ ներկայացում են ցուցադրում, նախ իրար հետ խոսում են, իրար լսում են, ամենակարևորը սա է։ Թատրոն X-ի բրենդը, ես ասեմ, ներկայացումից հետո սկսվող հաջորդ ներկայացումն է, այսինքն քննարկումները։ Փառատոնը փայլուն ասպարեզ է նաև երիտասարդ մասնագետների հրապարակային դրսևորման համար, որ հաճախ տեղի է տալիս բանավեճերի, անգամ բախումների։ Թատրոնի ինքներևությունը միշտ երիտասարդ արվեստ է, որտեղ նա փորձում է քայլել ժամանակի հետ միասին։ Հենց որ թատրոնը փորձում է քայլել ուրեմն ժամանակից դուրս, նա միանգամից կորչում է իր հանդիսականը, եւ երիտասարդների այդ լայն ընդգրկվածությունը քննարկումներին մասնակցության մեջ, կարծում եւս այս փառատոնի մեծագույն նվաճումներից մեկն է։ Մեծ պատիվ էր, որ կային հենց կոնկրետ իմ ներկայացմանը համարյա բոլորը եկել էին, ես մտածում էի, որ կարող է մեր արվեստագետները չգան, մտածելով, որ նոր սկսնակապարային պլաստիկ ներկայացումը, բայց ավելի ոգևորվածություն ընկար, ավելի հետաքրքրություն ընկար, ինչի իմ համար ավելի, չգիտեմ ոնց, այդ էմոցիաները նկարագրել հաստատ չեմ կարող։ Ես հենց թատերախմբով եմ մասնակցել փառատոնին, եւ մեր Ագորա թատերախմբի համար իսկապես թատրոն X-ին մասնակցելուց հետո դա մի աստիճան էր։ Եվ օրինակ, երբ մրցանակը տալիս են ու ասեցին, տրվում է Ագորա թատերախմբին, բոլորը մտածում են, ով է Ագորա թատերախմբը, ասենք, որ ու նաեւ ճանաչողություն է ի վերջո։ Ուզում եմ ասել, Ազատ թատերախմբերի համար դա շատ կարևոր է։ Ասել է, թե այս փառատոնը, ի տարբերություն աշխարհում անցկացող այլևայլ փառատոնների, ոչ միայն պարզում է այսպես կոչված ընթացքի փիլիսոփայությունը, այլև գտնում է հուշումները, կանխատեսումները, նաև կարողանում է որոշակիորեն հստակեցնել ասնելիք ճանապարհը, ինչով մենք պիտի գնանք դեպի վաղվա թատրոնը։ Ինչ առաքելություն ունի թատրոն X-ը? Ընդամենը մի բան, ճշմարիտ խոսք լսելու հնարավորություն։ Փառատոնն անց է կացվում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ։ Եվ կարծում եմ, որ 6 տարի անց այսօր մենք վստահ կարող ենք ասենք, որ թատրոն X փառատոնը մեզանում կայացել է, նա սպասված է, այդ փառատոնը նա անհրաժեշտ է մեր թատերական դաշտի համար, եւ ոչ միայն թատերական դաշտի համար, եւ կարծում ընդհանրապես ոլորտի բոլոր օղակի մասնագիտություններին ակտիվացնելու համար ինքը լավագույն ձևաչափն է։ Փառատոնը կազմակերպիչների համար ոչ միայն պատասխանատվություն է, այլև կենսագրություն ու կյանք, իր անկանխատեսելի ու անսպասելի կողմերով, հրճվանքի ու հուսահատության պահերով, վրիպումներով
ու նվաճումներով։ Բայց ամենից առաջ թատրոնիքսը հիշեցնում է, որ կյանքը թատրոն է, իսկ մարդիկ խաղարկուներ։ Եվ ուրեմն արժե լացել ու ծիծաղել, քանի դեռ բաց է վարագույրը։ Վերջն է առաջին սերիայի ուսանող։